Հայ երաժշտությունն առանց մեծ կոմիտասի պատկերացնել լարավոր չէ։ Նա համարվում է ժամանակակից հայկական դասական երաժշտության հիմնադիր։ Այս ժողովրդական երգերի կոմիտասի մշակումները մինչ այժմ մրցակիցը չունեն։ Անուրանալի է նաև կոմիտաս վարդապետի ներդրումը հոգևոր երաժշտության բնագավառում։ Հայ ժողովուրդը կոմիտասյան երգի մեջ գտավ, ճանաչեց իր հոգին, իր հոգեկան ինքնությունը, ահա այսպես է ընկալել Կոմիտասին երջանկայիշատակ Վազգեն Առաջին Բեապար Հայրապետը։ Երգահան, երգիչ, երաժշտական էթնոլոգ, երաժշտագետ, վարդապետ եւ դասատու, ինչքան շատ է նրա առածը, թողած ժառանգությունն էլ մինչ այժմ դահլիճներ է հավաքում, ինչպես հայրենիքում, այնպես էլ արտերկրում։ Մեծ երաժշտագետին նվիրված հերթական երեկոն Ստեփանակերտի երաժշտասեր հասարակության համար էր։ Բեմում տենոր Արտակ Ալավերդյանն էր, նվագակցում էր Կատարինե Հովսեփյանը։ Սողոմոն Սողոմոնյանը, սա է Կոմիտասի իրական անունը, ծնվել է Թուրքիայի Քյոթահիա քաղաքում, երաժշտասեր մի ընտանիքում։ Շատ վաղ է զրկում ծնողներից, 12 տարեկանում ընդունվում է Էջմիածնի Գևորգյան ճեմարան, որտեղ հատուկ ուշադրություն են դարձրել նրան գեղեցիկ ձայնի և երաժշտական բացառիկ ընդունակությունների համար։ 1894-ին ձեռնադրվել է Կուսակրոն Աբեղա, 7-րդ դարի բանաստեղծ ու երաժիշտ կաթողիկոս Կոմիտասի անվամբ, 1895-ին վարդապետ, նույն տարում էլ Թիֆլիսում հարմոնիայի դասեր առել Մակար Եկմալյանից։ Այնուհետև ուսումը շարունակել է Բերլինում Շմիդտի մասնավոր կոնսերվատորիայում եւ արքունական համալսարանում, մշակել է ձայնը, սովորել դաշնամուր ու երգեհոն նվագել։ Այդ տարիներին գրել է երգեր, ռոմանսներ, խմբերքեր, մշակել ժողովրդական երգեր։ Ես պիտի հասնեմ իմ բուն նպատակին։ Հայկական երաժշտության գանձերը դուրս պիտի բերեմ հայրենի ավերակներին։ Եվ Կոմիտասը հայրենի ավերակներից հանեց ազգային երաժշտությունն ու երգը, որոնց զորության գաղտնիքը այսպես բացատրեց. Ազգի մը լեզուն ու գրականությունը կարող են ձևափոխվել ու զարգանալ, օրինակ առնելով ուրիշ ազգերը, բայց երբ այն ինքնահատուկ լեզու և գրականություն ունի և ինքնուրույն երաժշտություն։ Ամենևին էլ պատահական չէ, որ մեծ եղեռնի 100-ամյակի տարում բավականին հաճախ են քանդրադառնում Կոմիտասին, նաևս այս ողբերգության զոհերից է։ 1915 թվականի ապրիլ 24-ին ուրիշ հայ մտավորականների պես ձերբակալվել եւ աքսորի ճամփան է բռնել դեպի Արաբիայի անապատները։ Նրա հավաքած աշխատանքի մի մասը կործանվել է այս դեպքերի ժամանակ, եւ նա երբեք ամբողջովին չվերականգնվեց այս փորձառությունից։ Հայրենի երգն ես դու հալածական, ինչպես ամբ, որ քամիններն են լցրել եւ տարիներն ամստամբ։ Ժողովրդի հանճարեղ սրտով երգնած ձայն ու շունչ, որ բարբարել ես տարեր օտարության մշուշում։ Եղիշե Չարենցի Կոմիտասին նվիրված դողերն են։ Հայ հանճարեղ երգահանը կենթանի է, քանի նրա երաժշտությունը հոգիներ է փոթորկում, ինչպես տարիներ առաջ, այնպես էլ հիմա ու հավետ։ Մարինա Մկրչյան, Արտավազ Գրիգորյան, օր։